5 ամսվա ընդմիջումից հետո այսօր Վիեննայում վերսկսել են Իրանի միջուկային գործարքի վերականգնման շուրջ բանակցությունները։ Սա 7-րդ փուլն է բանակցային գործընթացում, որն ամռանն ընդհատվել էր Իրանի նախագահական ընտրությունների պատճառով։ Հանդիպումը վարում է Եվրամիության համակարգող Էրիկե Մորան։ Բանակցություններն անցկացվում են Ավստրիայի մայրաքաղաքի ամենաշքեղ հյուրանոցներից մեկում՝ Coburg Palace-ում։ Այս նույն վայրում են բանակցություններն ընթացել նաև 2015 թվականին։ Հանդիպումը փակել լրատվամիջոցների համար։ Թբիլիսի քաղաքային դատարանում ընթանում է Միխեիլ Սաակաշվիլի գործով դատական նիստը, դատավարության ներկա է նաև մեղադյալ նախին նախագահ Միխեիլ Սաակաշվիլին, որը քննվում է 3 դատավորից կազմված կոլեգիայի կողմից։ Վրաստանի նախին նախագահի գործով լսումների ժամանակ շենքի հարակից տարածքում բախումներ են եղել ընդդիմության ակտիվիստների և ոստիկանների միջև։ Դատական լսումներն ընթանում են Սաակաշվիլի կողմից լիազորությունները հնարավոր չարաշահման գործով։ Խոսքը մասնավորապես վերաբերում է 2007 թվականի նոյեմբերին Վերի 7-ին ընդդիմության բողոքի ցույցը բռնի ուժովցրելուն, ինչպես նաև Իմեդի հեռուստաընկերության շենքի վրա հարձակմանը։ Սաակաշվիլի փաստաբանը հանդես է եկել լրագրողներին դատական գործընթացը ուղիղ եթերով հեռարձակելու հնարավորություն տալու միջնորդությամբ։ Դատական նիստի մի հատվածը ուղիղ եթերով հեռարձակել է Սաակաշվիլի 2-րդ փաստաբանը Շոթա Տուդբերիձեն։ Ելույթ ունենալով առողջապահության համաշխարհային վեհաժողովում Գերմանիայի կանցլերի պաշտոնակատար Անգելա Մերկելն ու ԱՀԿ ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսը աշխարհին կոչ են արել համերաշխություն ցուցաբերել կորոնավիրուսի դեմ պայքարի գործընթացում։ Մերկելը կարևորել է առողջապահության համաշխարհային կազմակերպությանը հուսալի ֆինանսավորում ապահովելու հարցը, որպեսզի նրա խոսքով ԱՀԿ-ն կարողանա արագ արձագանքել ճգնաժամային իրավիճակներում և հնարավորինս արագ նոր առաջնահերթություններ սահմանել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը կոչ է արել համաշխարհային հանրությանը աշխատել միասին։ Գեբրեյեսուսն անդրադարձել է նաև կորոնավիրուսի նոր շտամին, շեշտել օմիկրոնի առաջացումն ընդգծում է, թե որքան վտանգավոր և անկանոն է մեր վիճակը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։